Ковдоїць, Кіркір. Кіркірім Ковдоїць. Великий Новгород. Одесаїць. Краснодарець. Москваїць. Ինչ կապ ունեն, օրինակ, մոլեկուլները ֆիզիկայի հետ? Մոլեկուլները ֆիզիկայի։ Շնորհակալություն, դուք հենց նոր իմ կյանքը փրկեցիք։ Մոլեկուլային կինետիկ տեսություն բարձր կարդալ է։ Չէ, ես։ Եվ այսպիսով Մովսես, դու կարող ես գնալ։ Ում չես սիրում։ Մարդկանցից թե շոու բիզնեսից նկատում եմ։ Չէ, մենք մարդկանց հետ գործ ունենք։ Հիմա Գալստյան, 17 տարեկան, քաղաք Գյումրի, եղբոր անունը Ստեփան, սովորում է դերձանիկ։ Սովորում է։ Որտեղից գիտես։ Քերուս աղջիկն եմ որովհետև։ Դուք մնացեք երեքով, դատե կարդար, բայց հիշեք, որ մեր քուրն է, էլի X-Factor. Շաբաթ, ժամը 19:30-ին, Շնթի եթերում։